Քանի որ անցած խաղի ժամանակ Էլենը պարտվեց, պետք է գներ տարօրինակ միրգ կամ բանջարեղեն, որպեսզի փորձեինք։ Փորձարկելու ենք բարաբաները մտան չիրիմոյա։ Գնացինք։ Ասում են շատ լավ միրգ է, օգտակար միրգ է եւ անանասի, ելակի եւ բանանի համ ա տալիս ընդհանուր։ Տեսնենք ճիշտ է արդյոք թե ոչ։ Գնացինք։ Ես կկտրեմ։ Դե դու կտրի։ Ես փորձարկողն եմ։ Օ, Բայց հələ մի րոպե, դու է աթռավելից ելնում էիր, Էլեն ջան։ Դու է աթռավելից ելնում էիր։ Ես աթռավելից ելնում եմ։ Ես աթռավելից ելնում եմ։ Արի շարունակի։ Վաու։ Վաու։ Մեկ։ Տեսք ունի։ Սորակ։ Ներսից սպիտակ է։ Սպիտակ։ Ըստ կազմն էլ էր լավը։ Կանաչը։ Լրջում լավն էր։ Բայց հələ չես կերել։ Դե, ընդհանուր կազմը։ Կտրեցիր։ Այ սա։ Վերջապես։ Մի հատ նախ հոտը քաշեմ։ Սա իրա տեսքն է։ Անուշ հոտ է գալիս, ոնց որ չեմ կարող էլի բացատրեմ հոտը ինչ հոտ է։ Ինձ թվում է, ոնց որ ծիրանի ջեմ ըլնի սենց։ Մի րոպե հեսա կասեմ։ Ես ասեմ ինչի համ ա, փաստորեն ծիրանի, մի տեսակ ծիրանի համ տվեց։ Ծիրանի ջեմ, 100% ծիրանի ջեմ ըլնի, էլ մի րոպե։ 100% ծիրանի ջեմ ա։ Հա, ծիրանի համ տվեց։ Ծիրանի ջեմ։ Ես կգնահատեմ 10-ից 7։ 10-ից 50։ Այդ իր ամբողջ տեսքի, գեղեցկության եւ անուշ հոտի համար։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան եւ Instagram-յան ալիքներին եւ մեկնաբանություններում գրեք, թե հաջորդը ինչ փորձենք։ Adiós, amigos։ Վերջ, ես ինչի համ էր։ Շատ իմանամ։ Ծիրանի ջեմի, ծիրանի, թե ելակի, անանասի ու բանանի։ Էդի մի կողմ, էս միրգը մի կողմ տար, դու խի էիր էա թռևնից ելնում։ Օգնեմ տանես։ Չէ, լավ կատակ էի անում։ Ես գալիս եմ։